Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչ է, Ախ տեղեկացնեմ հարգելի լրագրող, որ այնպես է մենք առաջին օրը չէ որ զբաղվում ենք Արցախից տեղահանվածների, մեր Արատավան իրավապաշտպան հասարակական կազմակերպության Facebook-յան էջը եթե մուտք գործեք կտեսնեք բազմաթիվ Արցախից տեղահանված ընտանիքների խնդիրներին, որոնց որ տրվել է լուծումներ, բայց այս պայծառությամբ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի աշխատակցուհին մեզ պատճառաբանում է, որ Արցախի օպերատիվ շտաբից չեն տրամադրել տեղեկանք ընտանիքների հետ կապված եւ դա է պատճառը, որ իրենք զրկված են 100-ականներից, 50-ականներից եւ 40+10-ական աջակցություններից։ Այդ կերպ ասած արցախցիները հաճախ են բախվում իրավական խնդիրներին։ Այո, որովհետև այս վերջերս մեզ էր դիմել մի երիտասարդ, ով ծառայել է Լեռնային Ղարաբաղի, Արցախի Հանրապետությունում եւ ժամկետային զինծառայող լինելով հանդերձ կորցնելով իր զինվորական վկայականը, վայանի բիլետը եւ այս պայծառությամբ կանգնած է փաստի առաջ, որ ինքը ընդունել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ չունենալով զինվորական վկայական, վայանի բիլետ եւ չի կարող տվյալ պարագայում փաստել, որ ինքը ծառայել է Արցախում։ Բայց ինչ կարծում, այսօր իշխանությունը ձեզ կլսի, քանի որ դուք էլ հիշում եք, որ շատ հարցերում արցախցիները զրկված են շատ բաներից։ Պարզ ասեմ ձեզ, ինչպես որ 5500 բազմազավակ ընտանիքների խնդիրներին համագործակցելով, ինչպես նաև իմ պաշտոնական Արսեն Սարգսյան Facebook-յան ուղիղ եթերով, կոշտ արձագանքելով եւ տվյալ պարագայում հայտնելով, որ կդիմեմ ԵՄ Բրյուսելում, միջազգային բոլոր կառույցներին եւ տարբեր կառույցներին եւ տվյալ պարագայում այնպես է բազմաթիվ ընտանիքների հետ կապված տրվել են լուծումներ եւ խնդիրները ստացել են դրական լուծում։ Այսինքն հիմա է սպասում եք, որ լուծումներ կտան։ Սպասում եմ, որ այս պայծառությամբ կզանգահարեն եւ կբարեհաճեն իշնեն պատասխանեն։ Հակառակ դեպքում այսպես թե այնպես 63-ից ավելի դիմումներ, որոնց մեջ որ կան մեկ դիմում, որ 6 ընտանիքի անդամներից 6-ը չեն ստացել աջակցությունները, ինչպես որ մեր քաղաքական ուժի աշխատակիցների եւ անդամների կողմից բերել հանձնել են կառավարություն եւ հետեւողական եմ եղել, տրվել են լուծումներ, բայց այնպես է, քանի որ այս պայծառությամբ սոցիալ եւ աշխատանքի նախարարությունը նաեւ ընդունել է նոր ծրագիր 40+10-ականների հետ կապված, ինչպես նաեւ ցանկանում են այդ ծրագիրը կտրել, դրա հետ կապված ունենք պահանջներ, սա մեր առաջի ակցիան չէ, համոզված եմ, եթե տվյալ պարագայում կոչով դիմենք 5500 բազմազավակ ընտանիքներ միանշանակ միանալու են ակցիային եւ պահանջատեր լինեն իրենց իրավունքների։ Իսկ արցախցիներին աջակցության ծրագրից, այսպես ասած, զրկելու մեջ միտումնավորություն դուք տեսնում եք։ Անկեղծ ասած, որպես մասնագիտությամբ իրավագետ, ինչպես նաև 2000-ական թվականներին աշխատելով տարբեր պետական կառույցներին, ես չեմ կարող տվյալ պարագայում առանց հիմքերի փաստերի վրա միտում տեսնեմ, քանի որ ես հիմնվում եմ իրավական եւ օրենքի փաստերի հիման վրա։